Իստարվելե այն բաժինը, որ կյանքում տեսնեմ հենց քեզ, որ անխոսք արդամ մտքերդ, որ լինեմ դու ելի ես, դու դարձել ես ինձ համար անևային, դու ես, որ քեզ հետ խոսում ես սիրտեին, դու ես դու հենց իմի ակնու սիրելի, կյանքսու պաշտելիս, դու դարձել ես ինձ համար արևային, դու ես, որ քեզ հետ խոսում ես սիրտեին, դու ես դու հենց իմի ակնու սիրելին, կյանքսու պաշտելիս, սերքիդ ես, որ մի հեքիաթ կար իմ ու քո սիրո մասին, թե ինչպես են աշխարհում հանդիպել երկու հոգի, դու դարձել ես ինձ համար արևային, դու ես, որ քեզ հետ խոսում ես իրտեն, դու դարձել ես ինձ համար արևային, դու ես, որ քեզ հետ խոսում ես իրտեն,